Բարի երեկո, խոսք իրավունքն է հայկական երկրորդի եթերում, զրուցելու ենք Տիգրան Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Արցախում տեղի ունեցած կամ չունեցած որևէ երևույթ, հանգամանք, Հայաստանում քրեական վարույթ նախաձեռնելու իրավունք տալիս է, թե չէ։ Դուք թերևս գլխի ընկաք, ինչի մասին եմ ասում։ Իհարկե չի տալիս, երկու հանգամանքից ելնելով, առաջինը հայաստանյան իշխանությունները, երբ որ իրենց պետք էր, իրենց առաքելությունը կատարելով, որը այդ պատմական առաքելությունը տրված էր Հայաստանի ղեկավարներին, իրենք հրաժարվել էին այդ առաքելությունից, քաղաքական, անվտանգային կամ մեկ այլ կարգի սատարում կամ պաշտպանություն իրականացնելից։ Այս իշխանությունը հետաքրքիր են միայն այն դեպքերում Արցախը, երբ որ կոնկրետ իշխանություն պահպանելու այդ ձգտման շրջանակներում նրանք փորձում են տարբեր սրեր կախել տարբեր անձանց նկատմամբ։ Եվ երկրորդը, Արցախի հանրապետությունը ուներ առանձին իրավական համակարգ, դատախազության, քնչական եւ մնացած այլ դատական այցաներով, եւ ցանկացած պարագայում նմանատիպ իրավիճակներում դրանցով զբաղվում էին Արցախի իրավապահ մարմինները։ Կարող են ասել, թե հիմա Արցախը չկա, Արցախի իրավապահ համակարգը նույնպես չկա, հետեւաբար բա էլ ու որտեղ քրեական գործ հարուցենք, որտեղ դատենք, որտեղ նստացնենք հայկական անձնագիր ունեցող անձանց։ Դրանից առաջ իրենք այլ բան են ասելու, ասելու են, դե մենք ամեն ինչ արեցինք, որ Արցախը չլինի, Արցախի իրավական համակարգը չլինի, Արցախի պետական կառավարման համակարգը չլինի, եւ հիմա վարվում ենք այնպես, ինչպես վարվում ենք օրինակ Հայաստանի պարագայում, երբ որ իրավիճակը առաջին հայացքից մի փոքր այլ է, այլ անազատության մեջ գտնվող անձանց, Գրիշա Խաչատուրովի, Արմեն Աշոտյանի կամ մնացած մեր մյուս բոլոր ընկերների հետ կապված, բայց այդտեղ իրականում իրավական process էլ չկա։ Կա քաղաքական process, կա իշխանության նպատակահարմարություն կոնկրետ անձանց թիրախավորելու, եւ այս պարագայում ինչպես խախտվել եւ խախտվում է Հայաստանի համադրությունն օրենքները, այդպես էլ խախտվելու է Արցախցիների օրենքներն ու համանդրությունը, այդ թվում կոնկրետ մարդկանց իրավունքների ձևով։ Կոնկրետ մարդկանց ասած ում կարող ենք պատկերացնել, չգիտեմ, Սամվել Շահրամանյանն է թերևս թիրախում, ենթադրում եմ։ Էլ ովքեր ենթադրաբար կարող են հայտնվել, ասենք Սամվել Բաբայանի ներկայացրած հաղորդման վրա քրեական հետապնդման։ Գիտեք, անկեղծ ասած, հայաստանյան իշխանությունների ֆանտազիան սամանես չի ճանաչում։ Եվ այն քրեական գործերը, որոնք կարվել են տարբեր անձանց նկատմամբ, բացառապես քաղաքական ընդդիմախոս լինելու առումով, ցույց է տալիս, որ Արցախում յուրաքանչյուրի վրա էլ կարող է այդ գործը կարվել։ Հիմա ում որ պահին, ում դեմ ցուսմունք տալու կուղարկեն, դա արդեն ժամանակի հարց է։ Որ պահին կհամարեն, որ ճանապարհը կամ իրենց դրված խնդիրները չեն գնում այն ուղով, որոնք պետք է գնային, կամ այդ ճանապարհին կան խոչընդոտող հանգամանքներ կամ մարդիկ, անկախնարից դա կլինի Սամվել Շահրամանյանը, կլինի Արցախի խորհրդանի որևէ պատգամավոր կամ պարզապես միջին վիճակագրական արցախցի, ով հասկանում եւ գիտակցում է, որ այս իշխանությունն է հանձնել Արցախը եւ պատասխանատվություն է կրում նաեւ Արցախի ժողովրդի ցեղասպանության, հայրենազրկման եւ մեր ժողովրդին վերած մյուս դառնությունների համար, բնականաբար դառնալու է հայաստանյան իշխանությունների թշնամը եւ նրա դեմ ամեն ինչ էլ անելու են։ Համակարծիք եք, որ առաջին հարցը այսօր Արցախայության իրենց տներն ու հայրենիք վերադարձնելու հարցն է, օրակարգային եւ ոչ այդքան սոցիալական խնդիրները, չնայած այս փուլում ինչով զբաղվենք, եթե ոչ սոցիալական խնդիրներով, բայց առաջնայինը այսօր կա օրակարգում, թե չկա։ Ես կարծում նրանք զուգահեռ գործընթացներ են, որովհետև կենցաղ դա առաջին հերթին նշանակում է Արցախից բռնի տեղանված անձանց գոնե նվազագույն այս պահին ամեն գնով պահել գոնե մայր Հայաստանում, եւ ամեն ինչ անել, որպեսզի մարդիկ այստեղից էլ չհեռանան եւ արտերկիր չմեկնեն, այս տեսանկյունից բնականաբար կենցաղը եւ հատկապես բնակավորման հետ կապված հարցերը առաջնային են։ Մյուս կողմից պետք է հասկանալ, որ Արցախի հետ կապված հարցերում, եթե որ ես ասում եմ Արցախի հարց, դա բնականաբար ընդհանուր առմամբ հայկական հարցի մի բաղադրիչ կամ մի կոմպոնենտն է կազմում, ապա բնական է, որ նորմալ պետության պարագայում պետք է ձևակերպվի ընդհանուր նպատակը
ռազմավարությունը եւ մնացած բոլոր այդ հանգամանքները բերել եւ տեղավորել համապատասխան դարակներում։ Ասածս նաեւ նրանում է, որ իրականության մեջ սա զուգահեռ է, միմյանց չեն ակասում եւ մի կոմես պետք է կենցաղը արագ նվազագույն պայմաններում գոնե ապահովել, բայց դա որևէ պարագայում չի նշանակում, որ քաղաքական ձևակերպումները եւ քաղաքական նպատակը չպետք է սահմանեն։ Ստեփանակերտում Ադրբեջանի դրոշի բարձրացումը բոլոր նորմալ մարդկանց, չասեմ ինչ, ապրումները տվել, հոգեբանական դիվերսիաները Ադրբեջանի կողմից պարզ է, որ էլի շարունակվելու են։ Իսկ ինչ անել չտրվելու այդ դիվերսիաներին, չտրվելու համար, դրանց զոհը չդառնալու համար, ինչ-որ միջոցները չէ պետք ձեռնարկել, չգիտեմ, քարոշչություն հոգեբանական աշխատանք ազգաբնակության հետ, գուցե ինչ-որ բանաձևումներ, որոնք որ մարդկանց թույլ կտան պինդ մնալ, ձիկ մնալ եւ չտրվել այդ էմոցիաներին։ Դա նորմալ երկրների պարագայում պետք է դառնար հայաստանյան իշխանությունների մեդիա քաղաքականության կարևոր ուղղությունը, ոչ միայն թույլ տալու թշնամու քարոշչության երկրի ներս բերելը, այլ դրանք կանխելը եւ երկրում այնպիսի հոգեբանական մտնոլորտի ձևավորումը, որի պարագայում նաեւ հասարակությունը ինքը կունենար համապատասխան իմունիտետ։ Իհարկե, զգայական առումով դա չի կարող նորմալ հային անտարբեր թողնել։ Մյուս կողմից դա առավել ցավոտելու այն ժամանակ, երբ որ գաղափարախոսությունը մեռնում է, մեռնում է պետությունը, մեռնում է վաղվա կամ լավորվա, այսպես ասեմ, սպասումը, եւ այս ամենը գալիս իրար գումարվելով դառնում է մի նոր ողբերգություն այն ամենից հետո, որը արդեն իսկ մեր ժողովուրդը վերապրել է։ Բայց ես ցավոք անընդհատ շեշտում եմ, որ նորմալ պետության պարագայում, որովհետեւ այն մենք ինչ ունենք Հայաստանում եւ այն ինչը Հայաստանի իշխանությունը այսօր գոչվում, դա սինխրոն ադրբեջանական թուրքական օրակարգ սպասարկող եւ նույնաչափ մեր ժողովրդին հարվածներ հասնող կառույց է, եւ բնականաբար այս պարագայում նրանցից որևէ սպասում չի կարող լինել։ Նորմալ պետության դեպքում, նույնիսկ եթե մեր հետ նման ողբերգություն տեղի ունենար, պետք է պատրաստվել, սпасել այդ պատմական շանսին, անկախնած է դա երբ կլինի, ինչ օրյողությունների աշխարհակահաղական, ռեգիոնալ թե մեկ այլ պարագայում, բայց այդ իրողությունները սпасելիս էլ դու պետք է լինես առավելագույնս պատրաստված։ Եվ միջազգային ընկալման առումով, եւ քո ռազմական ներուժի, եւ տնտեսության եւ մնացած բոլոր բաղադրիչների, ամենակարևորը քո հասարակությունը պետք է գաղափարապես պատրաստ լինի։ Եթե այս իշխանության պարագայում նույնիսկ դասագրքերից են Արցախ պարզապես հերացնում, բնական է, չէ՞, որ այս պայմաններում ոչ միայն մենք պատրաստ ենք լինելու նոր իրողությունների հետագա ժամանակներում, այլ այսպիսի պայմաններում հարմար բարենպաստ դաշտը նախապատրաստում նույնիսկ Հայաստանի կորուստի համար։ Այնպես որ պետք է տարանջատենք, թե որ պայմաններում, ինչ իշխանության պայմաններում ինչ հնարավորություններ ունենք եւ ինչի կարող ենք հասնել։ Ձեր տպավորության Արցախցին տեսանելի ապագայում կվերադառնա իր տուն, թե ոչ։ Նկատի ունեմ բոլոր արցախցիները, բնականաբար հեսա մի մասը ստեղ կհաստատվի, կմնա, մյուս մասը ամենատարբեր տվյալներով դիմել են օվիր կլոր կնիք ստանալու, որպեսի մեկնեն երկրից, բայց արցախցին արդյոք տեսանելի ապագայում պատրաստ է վերադառնալ իր տուն, եւ կա արդյոք նման քաղաքականություն երկրի իշխանությունների կողմից նպաստելու դրան, թեկուզ եւ ոչ հայրենասիրական նկարտումներից ելնելով, այլ որ դա պետք է ընդհանուր աշխարհակաղակական կոնտեքստում։ Հայաստանյան այս իշխանությունները ու դրա առանձին դեմքեր, նույնիսկ մինչև 2018 թվականը, երբ որ չունեին իշխանության կարգավիճակ, տարատեսակ ակտիվիստներ էին կամ անդիմադիր ներկայացնող դեմքեր էին եւ այլն, նրանք գաղափարապես Արցախը եւ արցախցիները մշտապես դիտարկել են որպես բեռ։ Նույնիսկ իշխանություն ունենալու պարագայում դա շատ դեպքերում չեն թաքցնում։ Եվ բնական է, որ այս պայմաններում Հայաստանյան այս իշխանությունների խնդիրը այն է, որպեսզի այս մարդկանց հնարավոր բոլոր ուղղություններով բացի Հայաստանից պարզապես դուրս անեն։ Եվ մեր բոլորի խնդիրն է այս դեպքում հասարակության խնդիրն է եւ հասարակության առողջ հատվածի խնդիրն է։ Սա թույլ չտալու մեկ, երկրորդը թույլ չտալու, որ այս իշխանություն հրահարի նոր արցախցի, հայաստանցի այդ կեղծ արհեստական տարանջատումը, եւ ամենից անել քաղաքական նպատակների ձևակերպումից զատ նաեւ
մեր հայրենակիցների սոցիալ կենցաղային հարցերը առավելագույնս ձևակերպելու և նաև լուծելու։ Հիմա տեսեք, երբ որ մենք խոսում ենք արցախցիների հնարավոր Արցախ վերադարձի մասին, պետք է դիտարկենք մի քանի համատեքստում, ինչ կարգավիճակում է դա տեղ ունենալու և ամենակարևորը, ինչպեսի անվտանգության երաշխիքների դեպքում, որովհետև կան մարդիկ, որոնք ցանկություն են վերադառնալու, ամենատարբեր պայմաններով, հանգամանքներով պայմանավորված, հաշվառելով, որ մի մասին տանիքի անդամներն են այս պահին հանգչում Արցախի տարբեր սրբավայրերում, հաշվառելով հանգամանքը, որ պարզապես այլտեղ չեն պատկերացնում իրենց կյանքը եւ այլն, բայց շատ կարևոր բաղադրիչ է նաեւ հասկանալ, թե հնարավոր վերադարձի պարագայում ինչպես է ապահովելու նրանց անվտանգությունը։ Համայն դեպս ես այդ անվտանգության ապահովման որևէ մեխանիզմ այս պարագայում չեմ տեսնում։ Ադրբեջանի կողմից վարվող քաղաքականության համատեքստում էլ չեք նկատում նման բաներ, ասենք օրինակ Սամվել Բաբայանի առաքելությունը այստեղ առաջիկայում, որը կարող է լինել, ինչ նպատակով է նա այստեղ, նա ինչ-որ շարժեր է անում, դեռևս հաստատապես չի կարելի պնդել, թե ինչ նպատակով, բայց ինչ-որ բաներ նշմարվում են։ Գիտեք, այն ինչ ընկած է Սամվել Բաբայանի գործնեության քաղաքականության հիմքում, հատկապես վերջին տասնամյակներում կամ 1-2 տասնամյակում, ակնհայտ է, որ դա ամբողջությամբ վնաս է բերել Հայաստանին և Արցախին։ Ես չեմ խոսում ազատամարտի մասին, ես չեմ խոսում 90-ականների պայքարի մասին, երբ որ Արցախը հայ ժողովուրդը համախմբված ձևով և բազմաթիվ վայորդիներ նույնիսկ իրենց կյանքի գնով գնացին հայերենի ազատագրման այդ մեծ առաքելությամբ, բայց քաղաքական գործունեության տեսանկյունից առանձնապես սպասումներ այս չի կարող լինել, որովհետև որտեղ եղել է նա, մի բան պայթել է, մի բան կործանվել է, մի բան քանդվել է, և նրա գործունեության հիմքում միշտ եղել է այդ ապակառուցողական մոտեցումը։ Հիմա տեսեք, Ադրբեջանի տեսանկյունից բնական է, որ նա որոշակի ճնշման տակ այն ամենայնիվ ընկնելու է, և Արցախում իրականացված ցեղասպանությունը, որի դրսևորումներից մեկը էթնիկ զտումներն են, բնականաբար տարբեր փուլերում նաև նրա դեմ օգտագործվելու է, ոչ թե Հայաստանի կողմից, այլ նաև այլ դերակատարների կողմից։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ բնականաբար Հայաստանում նորմալ ազգային իշխանության ձևավորման պարագայում բնականաբար թեման ոչ միայն բարձրաձայնվելու, այլ անդադ առաջին պլան է մղվելու։ Եվ բնական է, որ այստեղ Ադրբեջանի համար նախընտրելի կներ, որ Արցախում որոշ թվով մարդիկ այնուամենայնիվ մնային, և դա ոչ միայն նրան պետք էր ցույց տալու համար, որ էթնիկ զտումներ չեն իրականացվել, դա նրան անհրաժեշտ է, որպեսզի դա նրա համար նաև քարոշչական պլազդարմ դառնա ընդդեմ Հայաստանի։ Հիմա այս իրավիճակում ով կգնա և այդ կուրսի մասը կդառնա, կլինի հայկական ազգանունով մարդ, թե մեկ այլ երկրի ազգանուն կամ արյուն ունեցող մարդ, դա հարցի մեկ այլ մասն է, բայց ցանկացած բան պետք է լինի հաշվարկված և որևէ ձևով չպետք է վտանգի մեր հայրենակիցների անվտանգությունը։ Չեք կարծում, որ ոչինչ չի փոխվի մեր իրականությունում, քանի դեռ այս իշխանություններն են։ Էլ ինչ լինի, որ ասենք Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, 5 տարում 4 պատերազմ, անթիվ անհամար կորուստներ, մարդկային կորուստների մասին եմ ասում, և ոչ միայն մարդկային կորուստների, ինչ լինի, որ այս մարդը հասկանա, որ ինքը տապալել է, և ենթադրում եմ ոչինչ, եթե այս տապալումներից, այս ձախողումներից հետո նա դա չի գիտակցել կամ գիտակցել է և չի հեռացել, դժվար էր հեռանա։ Իսկ որն է այդ դեպքում այս իշխանության հեռացնելու ճանապարհը, սա դերևս հարցերի հարցն է այսօր։ Անկեղծ ասած, երբ որ խոսում ենք սեփական կամքով Նիկոլ Փաշյանի հեռացման մասին, ապա դա կարող է լինել մենակ մի իրավիճակում, երբ որ նա իր միսիան արդեն ավարտված համարի, կարծես թե այդ միսիան ավարտելու ուղված որոշակի դինամիկա կա պայմանավորվածանով, որ Արցախի հանձնումը տեղի է ունեցել, ամեն ինչ դրա համար արել է այս իշխանությունը, Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրեր այս պահին գտնում են ադրբեջանական օկուպացիայի ներքո, մի շարք բնակավայրերի հետ կապված այս իշխանությունը սակարկումներ է իրականացնում և այլն։ Այսինքն դժվար է այս պահին ասել, թե որն է նրա առաջ դրված վերջնական միսիան, բայց այն, որ այդ միսիայի մի էական մասը արդեն իրականացրել է, դա արդեն իսկ ակնհայտ է։
Այն մարդիկ, ովքեր մտածում են, որ հենց այնպես Նիկոլ Փաշինյանը մի օր ելնելու է եւ հեռանալու է, բնականաբար դա կամ քաղաքական կարճատեսություն է, կամ պարզապես միամտություն է, եւ նրան պետք է պարզապես հեռացնել, որովհետեւ ինքը իր կամքով գնալու արդեն իսկ ասացի ինչ տարբերակ ունի, բայց այդ տարբերակը լինելու է մեր ժողովրդի ամբողջական ողբերգությունը ամփոփված Հայաստանով եւ Արցախով։ Հնարավոր է լինելու արդյոք լայն կոնսոլիդացիայի հասնել, ներքին հաշտեցման հասնել, որպեսզի ինչ-որ արդյունքի հասնել։ Բաժանիր, որ դիրեսը լավ աշխատում է, այսօր մենք բոլորս տեսնում ենք, հակառակի մասին ցավոք միայն խոսվում է։ Երբ որ հանդիմադիր դաշտում համախմբումը, միասնականությունը, կամ ինչպես դուք եք ասում, այդ ներքին հաշտեցումը տեղի ունենա իշխանության հերացման, այլ ոչ թե իշխանության հասնելու սկզբունքի ներքո, ես կարծում եմ, մեր գործերը շատ ավելի լավ կգնան ու մեր ընդհանուր ժանկերը շատ ավելի արդյունավետ կլինեն։ Իսկ ով է լինելու այն դրոշը բարձրացնողը, որը մեզ առաջնորդելու է դեպի լավորեր, սենց ասեմ, զարգացում, արդյոք դա լինելու է ռևանշիստական կամ ռազմատենչ պատերազմ ցանկացող իշխանությունը, նոր պատերազմի պահանջ ունեցող իշխանությունը, արդյոք պատերազմից բացի այլ ձև միջոցներ կան, ստեղծված պայմանները թույլ են տալիս, որ այլ ձևով հնարավոր լինի հարց լուծել եւ չկործանվել հերիք, չէ՞ դեռ մի բանել, զարգանալ եւ բարգավաճել։ Գիտեք, ռացիոնալության տեսանկյունից առաջին հերթին պետք է այս պահին մտածել եւ պահել այն, ինչ որ մենք ունենք, ամրապնդելով եղածը եւ անվտանգային տեսանկյունից եւ տնտեսական տեսանկյունից եւ առհասարակ միջազգային նկատ ունեմ դաշնակիցների, տարբեր դերակատարների հետ մեր նորմալ շփումների պարագայում ոչ այնպեսին, ինչպես մենք այսօր ունենք։ Երկրորդը, պետք է ռազմավարական նպատակներում, այսինքն երկարաժամկետ պլանավորման մեջ արդեն իսկ ճշգրտել, որ խնդիրները ինչպես ենք հասնում, ինչ ժամանակում կամ ինչ պայմաններում։ Եվ գիտեք, իշխանությունն է, որ փորձում է իր դեմ ցանկացած նախաձեռնություն, քաղաքական նախաձեռնություն, կլինի դա խորհրդանում կամ փողոցում, ներկայացնել որպես ուժերի, որոնք ցկտում են նոր պատերազմի։ Այսինքն 5 տարի իշխանությունը հասարակության խափում մոլորացնում է, թե տեսեք, այս ուժերը, որոնք ուզում են գան իշխանության, սրանք գալիս են մենակ պատերազմի համար, ձեզ նոր պատերազմի տանելու համար, բայց այդ ամբողջ ճանապարհին, այս 5 տարվա ընթացքում մենք արդեն իսկ խոշոր պատերազմ ենք ունեցել, 44-օրյա պատերազմը 2020 թվականին, վերջին պատերազմը, որը մասշտաբներով կարելի ասել չէր տարբերում 44-օրյա պատերազմին եւ անկախ այն հանգամանքից, որ օրուկես տևեց Արցախում, բայց ուժերի անհամաչափությունը եւ Արցախի ուղությամբ կիրառված հրթիռային, հրետանային կամ ավիացիոն միջոցները ցույց են տալիս, որ դա իր ուժգնությամբ շատ ավելի մեծ հարվածներ էր իր մեջ նաեւ ներառում տարբեր օրերի նկատմամբ։ Դեռ չեմ խոսում 2023 թվականների ընթացքում Հայաստանի եւ Արցախի դեմ իրականացված ագրեսիան եւ այս իշխանության քաղաքական իմպոտենտությունը դիմադրություն չտալու, ճշտամու ժամանակին չզսպելու, չկանխելու, եւ սրա հետեւանքը մեր հայրենիքի տարբեր հատվածների, այդ թվում Արցախի կորուստներ, Հայաստանի Հանրապետության մեծ թվով բնակավայրերի կորուստներն են եւ Ադրբեջանի այս ռեգիոնում դիրքերի այնպիսի ուժեղացումը, որ այսօր Հայաստանի հետ խոսում է թելադրողի դիրքերից, եւ այն իշխանությունը, որը հասարակությանը շանտաժեր ենթարկում, թե գիտեք, եթե մենք չլինենք իշխանության, ընդդիմությունը լինի իշխանության մեր երկրում պատերազմ կամ կորուստները լինելու, անկախ նրանից դրանով ռևանշ կդնեն, դրանով կդնեն մեկ այլ բան, ժամանակը ցույց տվեց, որ այս իշխանությունը ցավ կորուստներ եւ ողբերգություն բերեց մեր ժողովրդին, դրատակը այլ բան այլևս գոյություն չունի։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքից օգտվեց Տիգրան Աբրահամյանը, մենք հանդիպենք, ցտեսություն։ Օրվահարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։